Առողջ սունկ ընկերությունը հանրության առավել հայտնի է իր սպիտակ գլխարկ ապրանքանիշով, արտադրելով միայն էկոլոգիապես անվտանգ, մաքուր, առողջարար և առանց արհեստական հավելումների արտադրանք, առողջ սունկ ընկերությունը նպատակ ունի զարգացնել որակյալ սնկի արտադրությունը Հայաստանում։ Շամպինյոն կտրտած, ամբողջական, խորովածի, ախորժելի, դելիկատեսային և մի շարք այլ տեսակներ ցանկացած ուտեստ պատրաստելուն հարմար և համապատասխան։ Ընկերությունն ունի նաև պահածոյացված սնկի արտադրություն, առողջ սունկ ընկերություն։